Veshkisterus peranim, achim hayrenik ishtura, kachtere kanerangini, achim hayrenik ishtura, kachtere kanerangini, achim hayrenik ishtura. Hayk babasin charitz chamet, zoregatov pelin hachtet, kashum tanu metavnutet, achim hayrenik ishtura, kashum tanu metavnutet, achim hayrenik ishtura. Շնորհակալություն աշխատելիս երգում եք, թե նայած տրամադրություն։ Այո, մեկ-մեկ երգում եմ, մեկ-մեկ հիշում ենք մեր գեղեցիկ ջահել օրերը աշխատանքային կոնտեքստում, բոլորս էլ երգում ենք, ուրախ, շատ գեղեցիկ կոլեկտիվ է, հավաքույթներ ունենք, ավանդույթներ, մարտի 8 աշխատավորի օր, ապրիլի 7 գեղեցիկ նշում ենք։ Ողջույն սիրելի ընկեր, ո՞նց եք։ Ես լավ եմ, ունեմ բարձր տրամադրություն, որովհետև 5 գեղեցկուհի կանանց հետ այսօր հետաքրքիր նկարահանումներ են կարել Ջրափի գյուղում Շիրակի մարզի 5 հացթուղ կանայք են եւ իրենց թխած այս գեղեցիկ կարմիր անուշ լավաշով այսօր ձեզ համար հետաքրքիր հաղորդում եմ պատրաստել, ասում խոսում ենք, երգում, ծիծաղում Եվ մտածում մեր սուրբ հայրենիքի մասին, անելով սուրբ գործ, թխելով այսպիսի գեղեցիկ լավաշ։ Էս ինչ լավ գործի եք։ Շնորհակալություն։ Վաղուց եք փռում աշխատում, քանի տարվա հաստուկ եք։ Արդեն 7-րդ տարին է։ Ինչև եք չեք աշխատել։ Մինչև այդ ուրիշ տեղ եմ աշխատել չէ։ Էս գյուղից եք։ Ես գյուղից եմ։ Ընդհանրապես կապ չեմ ունեցել հացի գործի հետ։ Օրը քանի լավաշ եք թխում։ Այսքան 4-5 մեջով, 4 մեջով։ Քանի հատ այսինքն 4 մեջովը 100 կիլոգրամ, հա։ 1300-ից 1500 հատ։ Սիրելի ընկերներ, ջրափի փռում ենք եւ այսպիսի գեղեցիկ լավաշ թխող կանանց են եկել նկարահանենք փոքրիկ ու հրաշալի գյուղ է ջրափին լավ մարդկանցով ջերմ ու պինդ մարդկանցով Դուք ջրափից եք թե հարս եք եկել Չէ, ջրափից է Ինչ է ձեզ համար հացթուղ լինելը, ձեր աշխատանքը, հա կխնդրեմ մեկնաբանեք, բնութագրեք, ինչ բավականություն է։ Անահիտ տոտային ասայի։ Անահիտ տոտան էլ կասի, դուք ձեր բաժինն ասեք, ինչ եք անում, կպատմեք հիմա։ Աշխատում եմ հիմա կրկնակի վրա, ես էլ եմ հաց թխել, բայց ապրել եմ Ռուսաստանում, նոր եմ վերադարձել։ Էլի հացի գործին ենք եղել, աշխատել ենք։ Ծանոթ պրոցես է։ Հոգնեցուցիչ, բայց հաճելի պրոցես է, չէ՞, ալյուրի մեջ անընդհատ։ Կոլեկտիվը որ լավ է, հոգնեցուցիչ չէ։ Բարի մթնոլորտ, հաճելի միջավայր։ Ընդհանրապես մարդիկ այդ թվում քույրես, որ խմորի հետ է գործ ունենում, թխված կետվում, ասում է, որ հանգստանում է խմորի հետ աշխատելով։ Դուք էլ եք։ Հանգստանալը չենք հանգստանում, բայց հաճելի գործ է։ Ոտքի վրա եք անընդհատ։ Օրը քանի ժամ։ Կախված է զակազներից, իշքան պահանջարկ ունեցանք։ Այդքան աշխատել։ Մուկ ալյուր է, մուկ, կարծես թե մուկ է։ Պերուի սորտ է, առանց դրոժի, առանց
Այս հայրենը դες չեմ կարող ասել։ Ոչինչ, ոչինչ։ Առանց դաբավ կեկի Որտեղ էր աշխատելն ավելի հեշտ, լավ, սննդավայրում, հայրենի գյուղում, թե օտար ափերում։ դե հայրենի գյուղում ավելի հաճելի է։ Դուք ինչ կասեք, Տիկին Անահիտ։ Նախ շնորհակալություն այս գեղեցիկ անակնկալի համար։ Գխում ենք հայկական հին ավանդական մեր տատիկ-պապիկներից եկած լավաշը, հաճույքով, սիրով, քանի որ սուրբ հաց, սուրբ գործ, գեղեցիկ ավանդույթները շարունակում ենք, մեր աշխատանքից շատ գոհ ենք, ցանկանում ենք, որ նման աշխատատեղեր գյուղում շատ լինեն։ Մենք էլ երբ տեսնում ենք հաճախորդի գեղեցիկ շփտերես դեմքը, մենք շատ հաճույքով աշխատում ենք, որ մենք գնահատված ենք մեր գործն աշտարը։ Ինչ են ասում ձեր թխած լավաշի մասին։ Համեղ է, օգտակար է, լավ եպած է, կարմրաթուշ, անուշ լավաշ։ Ամբողջ մեր տարածաշրջանում Շիրակի մարզը մինչև Գյումրի գիտեք։ Մենք շատ շնորհակալ ենք։ Չեք հոգնում դուք։ Մի քիչ հոգնում ենք, բայց որ հաճելի է աշխատանքը, հաճելի սիրված աշխատանքով ես զբաղվում, այդ հոգնածությունն է չի երևում։ Դուք քանի տարի եք այստեղ աշխատում։ 6-7-րդ տարին է ես այստեղ աշխատում եմ։ Ու արդեն մտերիմ ընկերուհիներ եք, չէ՞։ Մտերիմ մի տան անդամ։ Գեղեցիկ օջախ է, գեղեցիկ շատ մարդկային շնորհքով մարդիկ են, շատ շնորհակալ եք Արարու Մարգարյանի Թանզինը, Սիրատիկնոջից, շատ մի ընտանիքի պես գեղեցիկ կոլեկտիվ ենք մենք։ Մենք շատ շնորհակալ ենք։ Երբ եք գործը ավարտում հիմնականում։ Նայ այդ ժամանակ։ Պահանջից է կախված, մի օր քիչ, մի օր շատ, ինչ կա որ մենք պահանջարկ ունենք, ենքան թվում։ Պրոցեսը կնկարագրեք, հիմա ինչ եք անում։ Հիմա ես գցում եմ լավաշը, ավանդական կարգով մեծացնում եմ, ուղարկում եմ լինիայի մեջ, գրտնագից գալիս է, լավաշի ձև եմ տալիս ու թխում ենք մեր գեղեցիկ հացը։ 4 գործողությունով արդյունքներ տեսակ շատ գեղեցիկ հաց ենք ստանում։ Կամորն էլ շատ էկոլոգիապես մաքուր, սննդարար, առողջությանը ոչ վնասակար հավելումներ չկա առանց համոզիչի։ Ով որ օգտագործում է, ամեն ինչն է նորմալ, շատ գոհ ու շնորհակալ են մեր հացից։ Հաստորեն կենաց հաց եք թխում։ Կենաց հացն եք թխում։ Գործից ինչ զգացողություններ եք ունենում, ամբողջ օրը հաց եք։ Ամբողջ օրը հացի հետ ենք։ Ճիշտ է հոգնեցուցից աշխատանքի, բայց գոհ ենք։ Այսօրվա դրությամբ քանի որ աշխատատեղերը քիչ են գյուղում, բավարարվում ենք եղածածով, գոհ ենք, շնորհակալ ենք, ուզենայինք ավելի լավ աշխատատեղեր բացվեին, ժողովուրդը աշխատի, մեր երկրի խաղաղություն եղնի, գոյատևեն։ Հա, Կասեք ձեր անունը։ անունս Հասմիկ։ Տիկին Հասմիկ։ Տիկին Հասմիկ, այո։ Բազգանունը։ Գրիգորյան։
Եթե տարիքներ պետք է տարիքներ։ Տարիքս էլ ահագի։ Դե լավ, ինչքան է, կնոջ տարիքը չեն հարցնի։ Կնոջ տարիքը չեն հարցնի, բայց 66 տարեկան եմ ասել։ Ու քանի ամբողջ գյուղին եւ ոչ միայն գյուղին դուք եք կերակրում։ Շրջակա գյուղերին, Գյումրի, Ձեր լավաշի համը գիտեն։ մեր լավաշի համը գիտեն։ Ովքեր կանցնեն Երևան-Գյումրի ճանապարհով դեպի Ջրափի ճանապարհով, անպայման մտեք այս փուռ եւ ձեզ հետ տաք լավաշ վերցրեք, չեք փոշմանի, հոտը, որ արդեն գյուղով մեկ տարածվել է։ Այս գեղեցիկ եւ ջերմ կանայք, տեսեք ինչ բարի, ինչ ազնիվ գործ են անում։ Քանի մարդ է սպասում նրանց ձեռքի թխած լավաշին։ Կոլեկտիվով երգում ենք, ուրախանում ենք։ Մի օջախի նման։ Մյուս 4 գործընկերուհիների Անպայման, ամբողջ կոլեկտիվով։ նրանց հետ էլ եք մտերիմ։ Այո, Նույն գյուղից են անպայման, ճանաչում։ Նույն գյուղից ենք, հերթափոխներով իրար օգնում ենք։ Մենք իրանց, իրենք մեզ, տարբերություն չկա։ Ինչ լավ է, որ ոգևորված եք խոսում։ Համերաշխ կոլեկտիվ է։ Էս է մեր հողնուջուրը, էս է մեր փոքրիկ, գողտրիկ Հայաստանը, գեղեցիկ սիրուն արևը, արևի ստեղծած ցորենն ու հացը, պապական մեր հունձած լավաշը, գեղեցիկ արտաշկորձ է։ Դրա համար սիրով անում ենք։ Սպասել անում։ Ինչքան պետք է հունցվի խմորը։ Իշքան 7 րոպե, որ ինքը հունցվի խմորը։ Ընդամենը 7 րոպե ու արդեն լավաշի Ինքը խմորը։ արդեն պատրաստել է լավաշի խմորը։ Հիմա երկու աշխատանք եք անում։ Համ Երկու, ունայեք, էսի հացը, մի 3 անգամ եկու առաջ, ինքև ընդեղ նորից տեղավորում են, նոր պատետավոր։ Ես ծարում դնում եմ ինքը մարկայից կուտող կպագեք։ Այսինքը որս ինչ հասցնում ենք արագության տակ։ մեկը մյուսին օգնելով, լրացնելով, Եթե մոտ երկու հերթափոխում ենք ականում, հավաք ուտեն ինչ աշխատել։ իսկական վարպետ եք, շատ արագ, տեղը տեղին։ Հա, մտածած, կուդագում չկա, ամենագլխավորը հացից ճճարանք չկա, հարվածները մեկ իրար մեկ ենք սազնում, ես հնարավոր չէ, որ առանց վարել է, հնարավոր բան չէ, բայց մեկ ես հնարվանական չենք ստապում, որ դրա արդեն առաջ խանութների, մեկ երկուս մեջը վարած, չոր, հաց, մարդիկը հրաժարվում, սպահում չի վարարվում։
դրոժը լցում ենք, ինքը այսենց թունորը անում ենք։ Վերջում գնդում ենք, խմոր շարմել ինքը արգրների մեջը։ Էսի գնդած գնդերն է, շարմել սենց։ Պես խմորը շարմալ, կշերկու կանով անում է, յամը չապով։ Պաշտետն եմ պապետավորեմ, և սրա վրա եմ աշխատեմ, հիմնականում, ու սիրով եմ աշխատեմ ես գործը։ Քանի տարի է այս գործը։ Արինը, ես ստաժապոր եմ։ Մոռացել եք, բայց ոնց որ դուք հարց եք։ Հա, հարց եմ։ Որտեղից եք եկել։ Հայկազոր գյուղից եմ, ստեղ հարց եմ։ Եկել եմ, սկզբից աշխատել եմ հաշ ջրելու վրա, ցնծուղով, հետո արդեն ես սարքավորման վրա։ Ու սիրով աշխատում ենք, այս գործողությունը հաճույքով անում ենք, պաշտա, խմոր։ Էլ ինչով եք գյուղում զբաղվում, էլի։ Եկե ինչով։ Անասնապահություն, եկե պոստան, կարտոլ հանենք ցանում։ Այդ էլ ուրիշ աշխատանք չկա, մեզ հիմնական այս աշխատանքն է։ Բայց դե կարևոր է, որ Աշխատանք կա փոքր գյուղում այս ծանր օրերին։ Մեր նման աշխատատեղ կանայք շատ քիչ են, որտեղ աշխատատեղ ստեղ կա, այդ չեն թանգանում մարդիկ, իհարկե Կողքի գյուղից բերեք աշխատող։ մի քիչ դժվար է գնալ գալը, մենք որովհետև առավոտ շատ շուտ ենք գալիս, տրանսպորտ չկա գալու, որտեղ երևի թեքան, եկե լավ է, հոյենք, Մարգարիտ, արես խածերը աղաքի դեկա, Լավաշը պատրաստ է, շուտով հասցեա տերերին կհասնի այս անուշ լավաշը, ով փորձել է, ով ճաշակել է, երանի նրան իրոք, որովհետև միայն բույրը և մաքրությունը ամեն ինչ ասում են։ Մեր երեխաները ավարտեցին դպրոցը, հիմա Երևանում պետական համալսարանի և բժշկական համալսարանի ուսանողներ ունեն։ Ես ինքս աշխատում եմ դպրոցում, բայց համատեղում եմ նաև այստեղ աշխատանքի մեջ որակավորում չեմ դնում, հարմարվել եմ մեր աշխատակից ընկերների, լավ անձնակազմ ունենք, Ազնիվ գործ եք անում, լավ ազնիվ գործ ենք անում և ասեմ ձեզ, որ հին խոսք է, որ գործ ունի հացի հետ, ուրեմն ինքը խղճով և բարի մարդ է, ով գործ ունի հացի հետ, դա հին խոսք է կա։ Ու ճիշտ խոսք է, չէ։ Ճիշտ խոսք է, այո, որովհետև խմորի մեջ ոնց որ ասես հոգի ենք դնում։ Աշխատում ենք ամեն ինչ լավ անենք, որ լավ հաց լինի։ Դպրոցում ինչ եք աշխատում։ Դպրոցում ճիշտ ասած ես ունեմ բժշկական կրթություն, բայց քանի որ գյուղում աշխատատեղ չկա, դպրոցում աշխատում եմ խոհարար, այս պահին։ Բայց աշխատել եմ ես ավարտելուց անմիջապես հետո մեր գյուղում կար շտաբօգնության ֆիլիալ, Գյումրիի շտաբօգնության ֆիլիալն էր, աշխատել եմ 15 տարի այդ շտաբօգնության ենթակայանում եւ քանի որ արդեն երեխաները եղան դարձան դպրոցական, մենք որոշեցինք դառնալ շտապեցի։ Գնացինք եւ մնացինք այստեղ։ Չեք փոշմանել։ Չեմ փոշմանել, բայց ճիշտ ասած միտք ունենք տեղափոխվենք Երևան այս ամռան ընթացքում, քանի որ մեր երեխաները արդեն ուսանող են, ոնց որ կիսված ենք էլ երկու տեղ, դա էլ հարմար չի։ Քո անուն է։ Մովսես։ Ասես։ Նոր քելն է անուն ես։ Սա Մովսես։ Քան տարեկան ես, դե ցույց տուր։ Տարի իշքան է։
Մենք կաներ տարի Երա տարին երկու տարի աշիվեմ, նա սորտը տեսնեմ։ Արի Մելին ջան, արի տար։ Սվարշի չերի աշիվեմ։ Տեղերով երբեմն փոխվում եք։ Հետա փոխել, կամ օրվան տասում ես են կողմը, մեկը հաց թխելու, հետա փոխ կադարվում է, փոխների տեքում։ Կարևորը ո՞րն է ձեր աշխատանքում, ասենք։ Կարևորը, ամենաճիշտը որ ասեմ, ֆինանսական հարցն է։ Հետո աշխատանքը շատ դժվար աշխատանք է։ Ֆինանսը տվեցին, բայց աշխատողն էլ չէ պետք է աշխատի։ Գիտեք ինչ թեպի, երբ որ շրջապատված ես լավ սեփականատիրոջով, շահագրգռված ես լավ աշխատանք տանես։ Իսկ եթե չէ, ես չեմ աշխատի ուրիշ տեղը։ Երևի թե մի քիչ տարիքից է։ Նաև կյանքի փորձից, չէ։ Կյանքի փորձից։ Գիտեք, լավը, վատը։ Հա, լավը վատից տարբերելով շատից քիչից։ Խմորի մեջ ինչ է։ Խմորի մեջ։ Չու, հալուր։ Չէ, դրոժը կարելի է չքծելու հաշիվ են դրել։ Շոտ քիչ։ Եթե մեր մեշոկին եք կանես գցում, հավասար է չքծելու։ Ուղղակի մենք գցում ենք մի քիչ ավելի սիրուն գալու համար։ Չէ, տեղ կասպես գցում են շատ է քիչ։ Այն մի օր մեր Տեղ կա ոչ միայն դրոշ, ուրիշ բաներ էլ են գցում, ուտել չի լինում։ Ձեզ դժվար չէ։ Մի գմրնի կնայեք մորեն դասկի, քանի որ ուրիշ հավելումներ չկան։ Հիմա մեշոկը վացնեմ, որ շլցեմ մեշարկի մեջ, որ խմորը անեմ։ Սա այսօրվա որերորդ պարկն է։ Որերորդ արդեն 5-րդ, չէ՞։ 4-րդ խմորն եմ անում, Այսինքն 50 կիլոգրամ անոց պարկ է, այսինքն հա, օրական ես 100 էի սկզբում ասել, փաստորեն 200 կիլոգրամ գոնե։ Սեսպես։ Մի ամբողջ պարկը միանգամից Չէ, կեսը։ 37 կիլո ենք անում։ Սա լցնում մեշարկի մեջ։ Այ անտարայ խմորն հանեմ աշխատանե, ես հանել ես։ Չէ, սպասել։ Դա հանձր մեջ կդրես։ Ասի։ մուկ հալյուրից ավելի համեղ, չէ՞, լավաշստացը։ Հեշտ կդրվող, առողջարար, գեղեցիկ ծաղիկներով, ուտելուն հարմար ախորժակի քիմքին հաճելի, հաճելի հաց է լինում։ Այս է սենց։ Ես պատկերացնում եմ, թե ինչքան մարդ է ձեզ լավ խոսքեր ասելու այս հաղորդումը դիտելուց հետո։ Մեկը մյուսից աշխատասեր, գեղեցիկ, բարեհամբույր ու ձեր գործի իսկական վարպետն եք, յուրաքանչյուրդ։ Մի տան նման։ Եթե այստեղ չաշխատեիք, ինչ էիք անելու, կկարողանայիք գտնել այլ աշխատանք։ Գյուղում մի քիչ դժվար է։ Կարող է քաղաքում, բայց քաղաքին տրանսպորտի հարցը մենք հեռու ենք։ Գյուղում մի քիչ դժվար է, ընդամենը անասնապահություն, խոհագործություն։ 1030 գրամ, Ինչու 1030։ 37 կիլոյին։ Հա, կշռում եք փաստորեն սարքը աչքաչափով եք անում, արդեն էլի սովորել եք։ Քիչ է դրոշ։ Եվ մի թեյ գտալ դրոշ։ Ահա։ Պատկերացնում եք, հարգելի հետևորդ, 37 կիլոգրամ ալյուրին կես թեյ գդալ դրոշ, դա խմորիչ,
Դա չափազանց փոքր թիվ է տարբերություն շատ ուշաթած թխողների, որ ինչպես լորիում են ասում, դրոժակապ են անում։ Մեկը մյուսից արագ աշխատող։ Սովորել ենք արդեն։ Ամենաերկար բացակայությունը քանի օր է եղել այս ընթացքում ու ոնց եք կարողացել հետո այդ Հետո արագ ինտեգրվում ես։ Մի օր է ընդամենը դժվար։ չէ ինտեգրվել չէ, այլ այդ չգալու օրերը Դժվար է կարոտում անցնում, կարոտ է, իհարկե քո կոլեկտիվին, քո աշխատանքին կարոտում ես 2 ամիս ընդամենը ես բացակայել եմ։ Նորից եկել եմ աշխատանքի ու չենք էլ մեզնից մեկը պատկերացնում առանց աշխատանքի։ գեղեցիկ խմորը գունդ կդառնա, գունդը լավաշ կդառնա, այս գեղեցիկ կանանց ձեռքերով, վարպետ կանանց ձեռքերով։ Իսկ այս պարկերով ալյուրը շուտով մեր տներ է մտնելու որպես լավաշ։ Օրվա ընթացքում մի քանի անգամ տեղերը եւ դերերը փոխվում են։ Այո, իհարկե, բոլորս է կարողանում ենք հերթափոխով աշխատել, որպեսզի հոգնեցուցիչ չեղնի։ Շատ լավ է։ Մի տեսակ հոգու հանգստություն ես ապրում ես խմոր հունցելուց, ես էլ մի գեղեցիկ ներվերդ հանգստան։ Արտար աշխատանք է տղա ջան։ Իրոք, հացի գործը շատ արտար հոգի հանգստացնող գործ է։ Տանն ինչով եք զբաղվում, ինչ աշխատանք եք անում։ Գյուղատնտեսություն մեծամասնությամբ մեր մոտ խոհագործություն, անասնապահություն եւ խոհագործություն։ Ցորեն կարի, մի քիչ բոստանային կուլտուրաներ, մի քիչ սա։ Հասցնում եք այստեղի աշխատանքի հետ նաեւ տանը։ Համատեղում ենք։ Ամեն օր Մենք աշխատում ենք օրը մեջը։ Այո, վաղը, մյուս 4 կանայք կգան։ Ափսոս վաղը այստեղ չէ, մյուս աշխատավոր 4 կանայք, նրանց մեջ էլ երկող կա։ Չէ։ Ոչ, չկա, մենակ մեր խումբն է, մեր սիրելի անոտոտան երկը։ Ինչ չեք շարունակել երգը։ Գիտեմ, փոքր ամուսնացրել են։ Եկել եմ, բայց միշտ եկել եմ իմ ընտանիքում։ Այն հաճելի օրոցայինը, ընտանեկան գեղեցիկ հավաքույթների ժամանակ երկը իմ ամբողջ կյանքում միշտ ուղեկցել են։ Արմատներով որտեղից եք։ Արմատներով Շիրակի մարզի Ախուրյանի շրջանից եմ ես։ Բասեն գյուղից եմ։ Ծնունդով էստեղ հարսեմ, բայց արդեն շուտով կլարանա 40 տարի ճրապյուն եմ ապրում։ Մեր ավանդական հորած թե պանիրն են հայք։ Անցած տարվա պանիրն են։ Նիկոյի զանգում եմ չի պատասխանում օրեկան ջուրենա։ Շատ թարմ է մնացել, ոնց Շատ թարմ է մնացել, հա։ Այս է մեր լավաշն է, խնդրեմ հյուրասիրել։ ձեր ձեռքի ո՞րն է ձեր այս լավ լավաշի գաղտնիքը։ Մեր լավաշի գաղտնիքը, գիտեք ինչ, հնարավոր է այս նույն ալուրով տարբեր տեսակի խմորներ ստացվում։ Սրանից առաջի հացը այդքան հաջող չէր, մի քիչ ավելի ձիգ էր եղել։ Վառած մասերը շատ էին, բայց երբ որ ճիշտ տարբերակը գտնում ենք, արդեն նոր բերված ալուր է, լիզում գտնում ենք էլի ալուրի։ Ձեր ձեռքից ալյուր կպրծնի։ Չէ, չի պրծնի մեր ձեռնից, մեր ձեռքից չի պրծնի։ Իսկ խմորեղը այն բան տանը պատրաստում եք, թե Եթե առավոտ շուտ եք ածեղնեք, ես խմորեղենը պատրաստ է բերել էի։ ինչ եք պատրաստել։ Նեգրի շուպիկ։ Ինչի ես նեգրի ժուշուկ։ Այնց այդպես է անվանվել YouTube-յան ալիքից վերցրել եք նեգրի շուպիկ։ Այդ ուզեցիք այդ թխեցիք։ Հա, ներքևի մասը դուրս եկավ խմորեղենի բաղադրատոմսը, հապասիկ բերել։ Էդի նորից կրտնեմ, ճիշտ է տարիքից մի խապնվեք, կատենել են պատրաստում տերմիսիկ, ամեն ինչն էլ հավեսի բան է տրամադրության։ Չաշխատող մարդը չի աշխատի։ Պրից դուրս ինչ եք անում, ինչ եք։ Հրից դուրս։
Անասուններս վերացրել եմ, առողջական խնդիրներ կան, թե իմ, թե ամուսնու, մենակ մենք ենք տղեց պայմանագրային զինծառայող է սամանում։ Մենք երկուսով ենք ավելի բարձր գերադասեցի ստեղ աշխատելը, քան 40 պահելը, որովհետև լրիվ առնովի եմ, անասնակեր, ամեն ինչ, շարչարան, բարձր գերադասեցի աշխատելը ու ոչ թե անասուն պահելը։ Հետո փոքր տնտեսություն է կողքիշ ենք ունել, ծառ, ծաղիկ, հոստան մի քիչ։ Գոյ ենք, ես կանել որ մնանք լավ ենք, տղա ջան։ Ինչ ես։ Մեշարկից Արդեն սովորել եք, չէ՞, աչքաչափով։ Հա, ես արդեն 9 տարի ես գործողության վրա եմ, գնդելու, խմորի ու ավելի վարպետ էլ ես գործի մեջ։ Ու սիրով եմ անում, ամենասիրելի գործողություն ես գունդ անել, խմորել, Շատ արագ եք անում։ փակելը։ Չեմ հասցնում նույնիսկ աչքս դարձել։ 9 տարվա գործողություն է ես արդեն վարպետ ենք դառը արագ։ Շատ շնորհակալություն ձեզ, ձեր ամբողջ աշխատակազմին։ Գել միշտ այդպես շփտերես, հայեք երևում քրակետու շնորհքով տղա ջան, Աստված ձեզ ամփորձան կետեր, միշտ կանաչ ճանապարհ տա։ Շնորհակալ եմ։ Դուք էլ շատ լավ Փոխադարձ օրեր միշտ ունենաք։ ձեր ձեռքերը դալար կենան, միշտ արարեք, միշտ համեղ հացը, ամենաիսկական հացն ու լավաշը միշտ ստեղծեք։ Շատ Շիրակը ուրիշ է, Շիրակի հյուրասիրությունը, չէ՞։ Ամեն ինչը։ Հա։ Համաձայն տղա ջան։ Սարի ճամփով ալուալման Yaylavore şarve şaran Sari campol aluan Yaylavore şarve şaran Ishtabumen palbernelu Takatlancim parteleran Bari goch ko bari mernem Ko sirat zov salin mernem Kat nach yuri çerak çero Hovata çik yarit mernem Kat nach yuri çerak çero Hovata çik yarit mernem Իսկանը շատ ապրեք։ Ես էլ շատ շնորհակալ եմ